Ca երկու մոտեցում քրեական գործին մինչև այսօր կամ այդ իրադարձանը քաղաքական, այսինքն խոհանոցային խոսակցություններ այս կոմենկում, եւ կա հստակ քրեական գործի շրջանակներում ուղակի ոչ թե կարծիքներ, այլ հիմնված փաստերի վրա եզրահանգումներ։ Քրեական գործի նյութերում դատավարության հետ միասին եթե համադրենք այդ բոլոր այն ինչ որ մենք ստացանք դատավարության ընթացքում, համադրենք քրեական գործի հետ, բավականին մեծ հնարավորություններ կան, որպեսզի այդ կազմակերպիչների մասով գործողություններ կատարվի քնչական եւ որոշ առաջընթացներ կլինի։ Բայց նորից եմ կրկնում, դրա համար պետք է կամք, ցանկություն։ Եթե իշխանությունը ցանկություն չունի, դժողները կամ դժողների իրավահաջորդները կամ ասենք որևէ մարդ ինչպես կարող է իրականացնել, ոչ մի ձև չկա։ Ես ներկայացրել եմ ընդամենը 3 միջնորդություն, որը 3-ն էլ ընդունվել է քնչական խմբի կողմից, բայց 3-ն էլ չի կատարվել։ Քնչական գործողություններ փորձարարություն կատարել Նաիրի Բադալյանի մասնակցությամբ, որպեսզի մենք պարզենք, թե այդ կարմիր թղթապանակը, որ երթուղիով հասավ մինչև Դալիճի Հանգստյան սենյակի մասը, որը մինչև այսօր դրա մասին ոչ մեկ չի քննություն չի կատարվել, եւ եթե դա կատարվեր, բավականին լուրջ գործընթացներ կարող էր զարգանալ, քանի որ ցանկացած քրեական գործում կա նրբություններ, որից կարելի է մեծ հասնել մեծ հաջողության։ Դա վերաբերվում էր նաեւ Զենքի արկայությանը, իսկ ես մինչև այսօր համոզված եմ, որ Ձերքը եղել է ազգային ժողովում, եւ դա լրիվ հեքիաթներ են, որ Ձենքերը դրսից են բերվել, հաշվի առնելով նորից եմ ասում քրեական գործի տվյալները եւ նախաքննության դատաքննության ժամանակ մեր հարցադրումները եւ պատասխանները։ Դա կարա տեղի ունենալ, եթե ընդունենք, որ հոգեկան հիվանդ են եւ գնացել են ոչ թե իրականացնելու, այլ գնացել են բռնվելու։ Ձենքը կախեց կարճ բաճկոնի մոտ եւ անծանոթ մարդու մոտով անցնես, որը ցանկացած պայքարան նկատից դատաքննության ժամանակ գլխավոր այդ անձնավորություն հայտարարել, որ բաճկոնը կոչկված չի եղել, սա որ համադրում ես, դա բոլորը, չեմ կարա իմի ասեմ, թե սա ամբողջ քրեական գործի նյութերը ներկայացնեմ, բայց որ դա ամբողջ համադրում ես, կարծես մի եզրահանգման, որ այդ ազգային ժողովում ա եղել Զենքերը, որտեղ ա եղել, քննությունը դա պարզ էր։ Մենք այդ դրան ակնարկներ էլ ունենք, թե որտեղ կարող է լինել այդ Զենքերը։ Քրեական գործում կան հանգամանքներ, որը անժխտելի են, իմ համոզմամբ, եւ ցանկացած իրավաբան ինձանից հետո էլ, որ ասենք տարիների ընթացքում, այդ որ մենք թողել ենք քրեական գործում, կգան են եզրահանգման, որ Զենքերը եղել են ազգային ժողովում։ Այս քրեական գործը ավարտվել է նրանով, որ Զենքերը ներսից, դրսից բերել են ներս։ Դա արդեն տարբերությունը շատ մեծ է։ Եթե ներսում է, ուրեմն կա եւս ինչ-որ մի անձ, որի հետ կապված շարունակվում է, արդեն հասնում է չգիտեմ որտեղ։ Մենք ունենք փաստեր, որ կա եւս մեկ օղակ։ Օղակը ուր պետք է տաներ, այդ ժամանակ ես ես կարող ասեմ, օղակից բացակայում են մարդիկ, Նազարյան, օղակից բացակայում են մարդիկ, ասենք Բադալյան, որը գնում էր, իբրել չէր գալու, բայց եկավ, բայց ոչ մի գործողություն չեղավ։ Օղակից բացակայում են չպարզված հանգամանքներ Զենքերը ներսում լինելու։ Այս օղակները եթե քննվի, երբել քննվի, չնայած ասեմ, դա մի քիչ շատ եմ ասում, եթե շուտ քննվի այդ գործերը, որտեղ հիշողության հետ էլ հարցեր կան, այդ ժամանակ կարող էր բացահայտվել, բայց շատ սահուն ձևով այդ անջատված մասը կամաց-կամաց մոռացության տրվեց, եւ այդ մոռացության տրվելու հետեւանքով էլ կարող է պատահի այսօր արդեն հնարավոր չլինի ոչ մի բան անել։ Այ եթե իշխանապողություն լինի, մի օր իշխանապողություն լինի, եւ այդ իշխանավորը վերջինաշով ցանկանա այդ սև էջը հանել հասարակությունից, կասկածները փարատել որևէ մարդկան, կամ մեղավորներին իրականում մեղավորներին պատժել,
Այդ ժամանակ ես հավատում եմ, որ ցանկության դեպքում մենք էլ կօգնենք, որպեսզի այդ քրեական գործը բացահայտվի, եթե իհարկե մարդիկ կենթանի մնան, այն վկաները, որոնք կարող են լույս սփռել, էլի։ Իսկ ես այս իշխանապահություն ինձ համար իշխանապահությունը տեղի կունենա այն ժամանակ, երբ մի շաբաթ առաջ կվերանա Նաիրի Հունանյանը, հանկարծամահ կլինի Նաիրի Հունանյանը, Կարեն Հունանյանը եւ Էդի Գրիգորյանը։